Մարդու կերտածը բնության օրորոցում անառիկ բարձունքներ պաշարված խաղաղ ջրերով չբացահայտված ճանապարհներ ոլոր-մոլոր արահետներ որ տանում են դեպի զարմանք Արի Լորի Մենք քեզ կօգնենք գծել ուղի դեպի Աշխարհ աշխարհի մեջ զգա բացահայտիր երազիր անցիր պատմության կամարներով լուռ բայց խոսուն կիսավեր բայց կանգուն ուժարձաններով խիտ անտառներով Անցիր քարքարոտ ու կանաչ կածաններով, անցյալից հետդ խոսող անկյուններով, պատմության էջերով, լույսի ու ստվերի արանքով, քարերով հոսող սառնորակ ու քչքչան ջրերով, անհնազանդ գետերով, անառիկ ժայռերով, առաջ, առանց կանգ առնելու, դեպի բարձունք ու ազատություն, նվաճիր այն, ու կտրվիր իրականությունից, նայիր, խորը շնչիր, դու արդեն այստեղ ես։ Բոլորին անհայտ մի աշխարում, որ բացահայտել ես դեպետի կիրճում։